Եվ ինչ ա մեզ մնում, մենք 8 ամիս շփումներ ենք ունենում գյուղերում, քաղաքներում, մարզերում, բան, մարդիկ ասում են, դե լավ, հիմա պարլամենտում չեք, հա, լավ չի որ պարլամենտ չեք անցի, հասկացանք, թե որ լավ չի որ ասում են, դու ասում ես, բայց օքեյ, բայց դուք եք չէ՞ որոշել, որ մենք պարլամենտում չենք մյուսներն են, ամեն դեպքում։ Դե ասում են, դե գնացեք, դուք եք չէ՞ քարոզում համերաշխություն, դուք եք չէ՞ քարոզում ազգային համազանցական կառավարություն, չէ՞, մյուսները չեն գալիս, դե դուք արեք, դուք ձեր մասով ձեր ներդրումը ունեցեք։ Ես կարծում եմ, որ մենք շատ ճիշտ բան ենք արել, այսինքն մենք փորձել ենք մեր ներդրումը ունենալ։ Եվ շուրջ տարի 9 ամիս մենք աշխատել ենք, համագործակցել ենք։